պարզապես մի մոտեցում երևի պետք է ձևավորենք, որ ցանկացած ելույթ ինչպես կարելի է օգտագործել։ Մենք սովորենք միշտ թերահավատնենք, քանի որ վստահությունը կորցնում են մի անգամ, եւ բնականաբար ինչ-որ խոսակցությունը կորցրել է վստահությունը հանրության մոտ, դրա համար ինչքան էլ գեղեցիկ բառեր ասի, այնուամենայնիվ մարդիկ չեն հավատում։ Ինչպես մենք քաղաքական ուժերը, հատկապես որոնք ունեն տեսլականներ Հայաստանը բարոփոխելու, պետք է հասկանան, թե ինչպես կարող են օգտագործել այդ ելույթում ասած մտքերը, խոսքերը, մոտեցումները, ապագա այդ տեսլականները տանելու առաջ։ Ես առիթ ունեցել եմ մի անգամից արձագանքելու, որ իմ համար սա ավելի շատ նման է մի զենքի, որը ես կվերցնեմ իմ ձեռքից և կփորձեմ ամեն անգամ հիշացնել այսօրվա գործող իշխանությունների հետ տարբեր հարաբերություններում, օրենքների քննարկումներում, մոտեցումների առաջ տանելու ժամանակ, որ եթե իրենք ցուցաբերեն նույն վարքագիծը, ապա սա լավագույն հղման կետն է լինելու, որտեղ ասել արդյոք դուք ինքներդ չեք հարգում հենց ձեր ուսակցության ղեկավարին, կլինի եթե թիմակիցների հետ ենք խոսում, կամ եթե ինստիտուցիոնալ մոտեցումը, այդպես ասած, Սերսարքսյանի խոսքը ձեր համար ոչինչ է նշանակում, և դուք փորձում եք նույն վարքագիծը օգտագործել։ Այլ իմաստով, ելույթը ուներ այն տեսլականները, որոնք շատ ժամանակ արտահայտվել են, խոսացել են, թե ինչպիսի Հայաստան ենք, մենք բոլորս երազում։ Ուներ էստեղ հորոսել, այդպիսի շեշտադրումներ մենք ծանոթ ենք, թերևս մի քանի բացառության, որ շատ հստակված է թիմը։ Իմ համար երկու նորություն էր, առաջինը, որ խորքային իմաստով նշվում էր նույն թիմակիցներին, որ բավ է արդեն ամեն ինչ բարձրացնել վերև, ասել, որ վերևում որոշված է, դրա համար մենք չենք կարող որևէ զիջման դնել։ Եթե ունեք, պատրաստ եք և գիտակցում եք, որ մի բան պետք է փոխվի, ապա վերցեք պատասխանատվությունը ձեր վրա և փոխեք։ Եվ պետք չի ամեն ինչ միայն և միայն փակել ասելով, որ նայեք վերևում որոշվել են, ես անզոր եմ, ինձ խնդրում եմ չճնշեք, եթե կարողանում եք մի այլ տեղից փոխել։ Եվ երկրորդ նորությունը այն էր, որտեղ ասվեց առաջի անգամ, որ պետք է գիտակցում ձևավորել, որ հայրենիքը սիրում են ոչ միայն հանրապետականները, այլ նաև այլ քաղաքական ուժեր, միգուցե մի քիչ այլ մոտեցումներով, բայց այնուամենայնիվ սիրում են, և իրենք էլ ունեն փայլուն մասնագետներ, փայլուն փորձագետներ, փայլուն մարդիկ, ովքեր որ կարող են կառավարել, և ժամանակն է եկել, որտեղ հասկանալու, որ շատ տեղերում, որտեղ նույն հանրապետականը միգուցե չի կարողացել, պետք է փորձի նաև ավելի ընդլայնի շարքին։ Այստեղից գալիս է խնդիրը, որտեղ այն համակարգը, որը ձևավորվել է, որտեղ հանրապետական կուսակցությունը փորձում է իր տեսլականները առաջ տանել, այլևս չի աշխատում։ Եվ միգուցե այս նրանով առաջի կոչն է գալիս, որտեղ համակարգային փոփոխություններ բերելու համար պետք է ընդլայնել ինչպես մարդկային ռեսուրսների, այնպես էլ մոտեցումների խնդիրները։ Հիմա եթե այդ մոտեցումը կորթեգրվի, ուրեմն այս պարագայում այլևս չեն ասելու, որ իդեք ինչ է, դե պետք է դառնաք կոալիցիա, որ մի բան փոխենք։ Եթե կամ մոտեցում, որը համակարգային փոփոխություն են տանում, և դա նույնիսկ առաջարկել է անդիմադիր որևէ ուժ, պետք է դրան ականջադուր լինել, մտածել, գիտակցել, վերաիմաստավորել և տանել փոփոխությունների։ Ընդամենը ինձ թվում է մեկ ամիսը շատ բավարար ժամանակ է լինելու, որ հասկանանք այս ելույթի ասացները իմաստային գնահատման իմաստով ընկալվել է, թե ուղղակի սիրում մի ելույթ էր ինչ-որ մի բանի, այդպես ասած, ձևավորման համար, օրինակ քաղաքական դաշտում սպասվող օրենսդրական փոփոխությունների և այլ բաների համար թեմա է, որ դե ազգը հիմա թեմա չունի զարգացնելու, միգուցե դաշնակցության հետ կոալիցիոն բանակցությունները դեռ երկար են տևում, այս մի շաբաթ ինչով լցնենք մեր քաղաքական կյանքի ուշադրությունները, եկեք միացիրուն ելույթ ունենանք, որտեղ բոլորը համրությունը կքննարկի այս խնդիրները, մեկ այսպես, մեկ այնպես, նոր դավադրության տեսություններ կզարգանան, չգիտեմ, ինչ-որ խնդիրներ կլինեն, մարդիկ կփորձեն շատերը ներթիմային պայքարի մեջ ոգևորվեն, վարքագծեր կցուցաբերեն, և միգուցե ապագայի համար ավելի հանգիստ կարողանան դաշտը մաքրեն։